Առավել ձեզ Հայաստանի անվտանգային խնդիրների Արցախի հարցի եւ կառավարության ծրագրում այս թեմաների անդրադարձի մասին զրուցում ենք քաղաքագետ Գարիկ Քերյանի հետ։ Պարոն Քերյան, շնորհակալ եմ, որ եկել եք։ Այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանը ներկայացրել է կառավարության ծրագիրը, դրանից մի քանի հատվածների անդրադառնանք։ Նախ նա իր ելույթում ասել է, նորից ատելության թեմային է անդրադարձել եւ նշել է ատելությունը կառավարելու մասին։ Հիմա հարցը հետևյալն է. Եթե մենք չենք ատում Թուրքիայի իշխանություններին կամ Թուրքիային, արդյոք թուրքերը մեզ չեն ատում։ Ընդհանրապես, եթե վերանանք այն հանգամանքից Հայաստան-Թուրքիա, հայեր կամ թուրքեր, վերցնենք մաքուր զուտ գաղափարը, արդյոք պետք է հարևանների հետ ատելության լեզվով խոսել, թշնամության կամ քարոզել, ուրեմն հակաթուրքիզմ կամ հակառուսիզմ կամ չգիտեմ որից է, այլ հարևանի նկատմամբ ատելություն թշնամանք, եթե զուտ գաղափարի նայենք, այո, սա ճիշտ է։ Հազար տարի միմյանց դեմ պատերազմող ֆրանսիացիներն ու գերմանացիները, որոնք առաջ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ միմյանց պատճառեցին միլիոնավոր զոհեր եւ ինչ վնասներ, մենք բոլորս այդ պատմությունը գիտենք, ի վերջո պատերազմից հետո ձեռք մեկնեցին միմյանց եւ գնացին միասնական Եվրոպայի կառուցմանը, եւ այսօր ես երբևիցե չեմ լսել ոչ գերմանական, ոչ ֆրանսիական մամուլում հակագերմանական կամ հակաֆրանսիական որոշակի ռիտորիկա, ճշնամության քարոզ եւ այլ եւ այլն։ Այսինքն տեսեք, ինչ որ միտեղ, եթե մենք նայում ենք առաջադեմ ազգերին, մենք տեսնում ենք, որ դա որպես գաղափար անշուշտ ճիշտ է, որ մենք դա եւ դա մեզ է առավել պետք, որովհետեւ մենք ոչ մերս Բալթիկայում ենք, ոչ արևմտյան կամ արևելյան Եվրոպայում կամ որևից է մեկ այլ անվտանգ տարածաշրջանում, մենք պարզապես խրված ենք սեպի նման թուրքական մուսուլմանական աշխարհի մեջ, եւ մի կողմում 80 միլիոնանոց Թուրքիա, մի կողմում 10 միլիոնանոց Ադրբեջան եւ Իրանական հյուսիսում եւս 20 թե 30 չգիտեմ հաշվարկների ադրբեջանական, ուրեմն հյուսային Ադրբեջան, ինչպես Իրանում են, չէ, անվանում այդ տարածքը, ստացվում է այնպես, որ այս աշխարհակաղակական տարածաշրջանում, այս միջավայրում տարածել ատելության խոսք, եւ մեզ մոտ հիմնականում ատելության խոսքը դա հակաթուրքական, հակաադրբեջանական է, բնականաբար որպես գաղափար դա ճիշտ է, որովհետեւ մենք, եթե այս ձևով շարունակենք, չկարողանանք գտնել համակեցության կանոնները տարածաշրջանում, ուրեմն վաղ թե ուշ մենք կունենանք նորից նոր կորուստներ։ Համակեցության մեր պատկերացումները համակցում են։ Դուք շեշտանդում արեցիք, որ եթե մենք չատենք իրենք, պարզապես գիտեք, հիմա այս ինչ որ ես ասեցի, այս ինչ որ ասում է վարչապետը, շատ դժվար ընկալելի է մեր ժողովրդի համար։ Ինչի, որովհետև մենք անցել ենք ցեղասպանություն, մենք այդ ցեղասպանությունն էլ 100-ամյա տարելիցից հետո կարող է ինչ-որ մի ձևով մարել, ենթադրենք, չէ, բայց 44-օրյա պատերազմում Ադրբեջանի եւ Թուրքիայի ցուցաբերած վերաբերմունքը եւ այդ հայկական հայ երիտասարդների սպանդը, որ իրականացվեց, այնքան թարմացրեց այդ վերքը, որ հիմա ուղղակի ես չեմ պատկերացնում, թե ինչ ճիքեր, ինչ ջանքեր, ինչպիսի քարոշչական, գաղափարական կամ դաստիարակչական կամ այլ մեթոդներով կարելի է ժողովրդի հոգեբանության մեջ այս, ուրեմն, ոնց ասեմ, ձևախեղումը ինչ-որ մի կերպ փոխել, բայց սա մեզանից չի կախված։ Բնականաբար դուք շատ ճիշտ եք ասում, ձեր հարցադրման մեջ ես հասկացա, եթե մենք չենք ատում, թուրքերը չեն, մեզ չեն ատում, սա այս գործում երևի ավելի շատ անելիք ունի հակառակ կողմը, որ ցույց տա, որ չկա իրենց մոտ այլևս որևիցե, ինչպես ասենք, հակահայկականության կամ հայկական պետության, հայ ժողովրդի ոչնչացման ինչ-որ մի բան, որը դեռ ես չեմ լսել։ Մեկ-երկու հայտարարություն եղավ, որ Էրդողանը ասեց, մենք պատրաստ ենք նոր իրողություններում Հայաստանը ընդգրկել տարածաշրջանային համագործակցությամբ, իսկ թույլ, բայց եթեներով, եթեներով, այո, եթե Հայաստանը այս անի, այն անի, այն անի, բնականաբար սա շատ բարդ հարց է, մեր կողմից հնչում է, նրանց կողմից ոչ, բացի այդ 44-օրյա պատերազմի թողած բարյահոգեբանական այդ խորը վերքը, ուղղակի ինձ վերում էին եզրահանգման, որ շատ դժվար կլինի, գուցե առաջկա տարիներին անհնար կլինի կոտրել այդ կարծրատիպը։ Ատելությունը զգացմունքային կողմն է իհարկե հակամարտության, բայց եթե օբյեկտիվորեն նայենք Թուրքիային, Ադրբեջանին, արդյոք պետք է Հայաստան այս տարածաշրջանում։
ես որպես պատմաբան եւ որպես քաղաքագետ գտնում եմ, որ ընդհանրապես եթե Ադրբեջանը միջազգային քաղաքականության պես լուրջ սուբյեկտ չի, բայց Թուրքիան նախկինում Օսմանյան կայսրությունը եղել են եւ հիմա էլ Թուրքիան տարածաշրջանային ուժային հզոր կենտրոն է եւ G20-ի անդամ եւ միևնույն ժամանակ NATO-ի ամենամեծ բանակ ունեցող պետություն, այսինքն Թուրքիան այն երկինն է, որ այսօր ազդում է միջազգային քաղաքականության վրա։ Հիմա եթե այս պատմությանն եմ նայում, տեսնում եմ, որ ընդհանրապես այդ իրենց համաթուրքականության, պանթուրքիզմի ծրագիրը, թուրքական աշխարհի միավորման այդ ծրագիրը ինչ-որ միտեղ այդ ծրագրին խոչընդոտ էր հայկական հարցը եւ հայ ժողովուրդը։ Բայց 1915 թվականից ցեղասպանությունից եւ խորհրդային միության կազմավորից հետո, երբ որ խորհրդային միության կազմում հայտնվեց խորհրդային Հայաստանը եւ կնքվեցին ինչ որ պայմանագրեր, կարծես հայկական պետության կամ լինել չլինելու հարց արդեն դուրս եկավ թուրքական, ասենք թե, որոշումից, այսինքն սա արդեն իրենցից կախված չէր։ Հիմա խորհրդային միության փլուզումից հետո իմ տպավորությունն այն է, ես մեր հրոստատող լսանին շեշտեմ, որ իմ տպավորությունը, գուցե եւ սխալվում եմ, ես չեմ ուզում այդպես դոմինանտ ասել, ես ճիշտ եմ, իրենց պետք է, ոչ թե իրենց պետք է, այլ իրենց ձեռք է տալիս որևիցե հայկական պետության գոյություն, որովհետեւ երբ որ ասենք օրինակ Թուրքիայի եվրոպական ինտեգրման, չէ, ճանապարհին դրվում են տարբեր, ասենք թե, խոչընդոտներ, քրդական հարց, մարդու իրավունքներ, ժողովրդավարացման խնդիրներ եւ այլն եւ այլն, եւ փակվում է Թուրքիայի, չէ, ճանապարհը դեպի եվրոպական ինտեգրում, այդ պայմաններից մեկն էլ հայոց ցեղասպանության ճանաչումն է։ Եվ Թուրքիային իմ տպավորությամբ ձեռք է տալիս հայկական պետության գոյությունը, ինչի համար, որը ներկայացվի որպես արդեն հայկական հարցի լուծում։ Եթե կա հայկական պետություն, արդեն պետականությունը վերականգնված, ուրեմն հայկական հարցը լուծված է։ Եթե աշխարհի հայերն էլ ուզում են, որ իրենց հայրենիքում ապրեն, խնդրեմ, թող գնան այդ հայկական պետության մեջ ապրեն։ Այսինքն, ենթագիտակցորեն ինձ մոտ այն տպավորությունն է, որ հայկական պետության վերացումը ընդհանրապես, չէ, տարածաշրջանում սա Թուրքիայի արտաքին քաղաքական գերակայությունների մեջ չի մտնում։ Գուցե մտնում է պայքարը, ասենք, ցեղասպանության միջազգային ճանաչման դեմ, պայքարը, ասենք թե, Ադրբեջանի եւ Թուրքիայի միջև կոմունիկացիոն ցամաքային կապի ստեղծման առումով, ասենք պայքարը Հայաստանում ազդեցության ոլորտ, Հայաստանը ազդեցության ոլորտի մեջ ընդգրկելու առումով, ինչպես ասենք օրինակ այսօր Վրաստանը ըստ էության որոշ առումով չէ հայտնվել է թուրքական ազդեցության տակ, գուցե եւ Հայաստանում թուրքական, ասենք, կապիտալի կամ ասենք այլ մոնոպոլիաների, տնտեսական եւ այլ կառույցների ազդեցության տարածում, այս բոլորը կա, չենք կարող ժխտել։ Հիմա պարզապես դրա հնարավորությունը չկա, որովհետև հայ-թուրքական սահմանը փակ է, Հայաստանը ըստ էության ազդեցության, ռուսական ազդեցության գոտի է։ Բայց ձեր հարցին կոնկրետ պատասխանեմ, իմ տպավորմամբ հայկական պետության ընդհանրապես վերացումը, դա ես չեմ նկատել Թուրքիայի քաղաքական էլիտայի դիսկուրսում։ Այսինքն ունենալ Հայաստան, բայց ազդեցության տակ պահել, սա լավագույնը կլիներ իրենց համար։ Այո, եւ որպես հաստատ, որ հայկական հարցը լուծված է, խնդրեմ, հայկական պետությունը արդեն կա։ Փաշինյանը կառավարության ծրագիրը ներկայացնելիս ասում է, որ կառավարությունը մտադիր է անվտանգությունը ապահովել առաջին հերթին դիվանագիտական եւ քաղաքական մեթոդներով։ Ինչ մեթոդներ կան առհասարակ, որ պատերազմի ժամանակ չկային։ Դիվանագիտական եւ քաղաքական մեթոդների մասին։ Այսինքն ինչ նոր մեթոդների մասին է, որոնք չկային կամ չկարողացան օգնել պատերազմի ժամանակ, բայց հիմա կկարողանան օգնել։ Գիտեք ինչ, միջև պատերազմը եւ պատերազմի ընթացքը, ընթացքում եղած քաղաքական իրողությունները բոլորովին այլ են ներկա իրողություններից։ Միջև պատերազմը Հայաստանը հաղթած պետություն էր, Ադրբեջանից 7 շրջաններ եւ Լեռնային Ղարաբաղը խլած պետություններ, մենք դա մեր համար մեր հայրենիք էր ազատագրված, իրենց համար դա ուրեմն մեր կողմից ագրեսիա էր եւ օկուպացիա էր, եւ միևնույն ժամանակ կար
այսպես ասած Ադրբեջանի ձեռքին կռվան այդ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի որոշումները, նաև Միսկի խմբի համանախագահ երկրների, ասենք, որոշ դիրքորոշումներ այն մասին, որ ամեն դեպքում պետք է այդ լղիմի շրջակա տարածքները վերադարձի։ Տեսեք, ինչքան բաներ կար, որ Ադրբեջանը օգտագործում էր, չէ՞, Հայաստանի դեմ, իրեն ներկայացրելով որպես զոհ, Հայաստանին որպես ագրեսոր։ Եվ միջազգային որոշումներ, եւ դիրքորոշումներ, եւ այլ եւ այլն, հազար ու մի բան։ Ձերս իրենց կռվաները այդ պարագայում շատ ավելի են, քան մերը։ Մեր մեդիադաշտը երբեմն չի ներկայացրել սա։ Գնացել է միայն, ասենք, ազգային հարենասիրական հայրենիքի ազատագրման այդ ուրեմն կոնցեպտով, բայց այդ կոնցեպտը ինչքանով է ըմբռնելի և Միսկի խմբի համանախագահ պետությունների և միջազգային հանրության և ՄԱԿ-ի կողմից, դա մեր մոտ այդպես հստակ պարզ չի ներկայացվել։ Հիմա տեսեք պատերազմի ընթացքը, դե պատերազմը 44 օր էր, որը գլխի վար շրջեց ամբողջ իրավիճակը։ Ըստ էության արդեն Ադրբեջանը հիմա շատ շատ համաշխարհային ուժային կենտրոնների և Միացյալ Նահանգների և ինչ-որ միտեղ նաև Ֆրանսիայի, որը ներկայացում է Եվրոմիությունը այս հակամարտության կարգավորման գործընթացում, Ադրբեջանը դիտվում է որպես, ուրեմն, հակամարտության կարգավորման հիմնարար սկզբունքները խախտած պետություն, որովհետև տեսեք երեք սկզբունքները որն էր՝ տարածքային ամբողջականություն, ուրեմն, ուժի չկիրառում և կարգավորման խաղաղ միջոցներ, չէ՞, բանակցային գործընթաց։ Ըստ էության Ադրբեջանը խախտեց այդ սկզբունքները և գնաց հակամարտության լուծման ռազմական, պատերազմական ճանապարհով։ Ինչ վերաբերմունք ունեցան, ո՞ թույլատրված, չթույլատրված, այն դա շատ երկար խոսելու բան է։ Բայց հիմա հետ պատերազմյան շրջանում Հայաստանը և Ադրբեջանը լրիվ այլ կերպ են ընկալվում և ասենք այսօր մենք այդ հայտարարությունից էլ չէ զգում, մենք տոնայնությունից էլ, ուրեմն հռետորաբանությունից էլ և Ֆրանսիայի և Միացյալ Նահանգների և Ռուսաստանի, որ ամեն դեպքում Ադրբեջանը խախտել է պայմանավորվածությունները, գնացել է պատերազմի, դա տարել է զոհեր և այլ և այլն։ Հիմա տեսեք, Հայաստանը ըստ էության այլևս այս հակամարտության, չէ, բանակցային այդ գործընթացի լուծման պարագայում Ադրբեջանը Հայաստանից այլևս ինչ-որ այդպես կապված իր տարածքների հետ, չէ, այդպես լուրջ պահանջելիք չունի, մի պահանջի հարկե ճանաչել Ղարաբաղը, ուրեմն Ադրբեջանը հրաժարվել այդ բանից, ճանաչել Արցախը, Ղարաբաղի ինքնավար մարզ Ադրբեջանի անբաժան մաս, բայց սա դեռ, ասենք, հիպոթետիկ ինչ-որ իրենց մտածածն է, դա արդեն այնպիսի մի, ուրեմն, պահանջ է, որը ավելի շատ լուծողը ոչ թե Հայաստանն է, այլ, ուրեմն, Ռուսաստանը, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան, արդյոք իրենք կհամարեն այս հարցը լուծված և կշարունակեն, չէ, բանակցությունը, թե այն ինչ-որ որ կա սրանով որպես, ուրեմն, ստատուս քվոյի պահպանման առումով կմնա այդպիսի։ Տեսեք, բանակցում բանակցում էին նախկինում մինչև պատերազմը, և դրանից ոչ մի բան չէր փոխվում, այսինքն հայկական զինված ուժերը Արցախում էին, այնտեղ պահում էին և այլն, որևէ բան չէին վերադարձում և այլ։ Հիմա եթե հայկական զինված ուժերը չունեն այն կարողությունը, որ քաղաքական հստակ պայմաններ դրվեն, օրինակ, և քաղաքական բանակցությունների ճանապարհով գնան, ի՞նչն է ապահովելու այդ բանակցությունները։ Անկեղծ ասեմ, շատ վատ բան եմ ասում, բայց իրողություն է, սա փաստ է։ Պատերազմում պարտությունը, շատ ծանր պարտությունը բերել է Հայաստանի Հանրապետության միջազգային ասպարեզում սուբյեկտայինության զգալի անկման։ Այսօր երևի գաղտնիք չեմ ասած լինի, բոլորս էլ գիտենք, որ կապված տարածաշրջանի հակամարտության և կամ այլ հարցերի լուծման հետ Հայաստանը այդպես վճռորոշ ազդեցության լծակներ այլևս չունի։ Ինչի, որովհետև մենք չունենք ոչ, ասենք, էներգետիկ լծակներ մեր հարևանների վրա ազդելու, ոչ կոմունիկացիոն լծակներ, ոչ էլ, ասենք, բանակը և նրա զինվածության աստիճանը այնպիսին է, որ մենք կարողանանք ուժային, չէ, ուժային պարտադրանքով ինչ-որ հարցերի լուծումներ ստանալ։ Հիմա ամեն ինչ արդեն կախված է
Միացյալ Նահանգների, Ֆրանսիայի, Ռուսաստանի փոխհամաձայնեցված գործողություններից։ Սա էլ իր հերթին կախված է այն բանից, արդյոք այս երեք ուժային կենտրոնները կունենան շահերի, ասենք, համընկնումներ այն աստիճանի, որ ուրեմն բարձացնեն այդ հարցը, չէ, եւ բանակցություններում շարունակեն եւ առաջադրեն Հայաստանի եւ Ադրբեջանի լուծման միայն որոշակի տարբերակ։ Թերևս հիմա երեք կողմերը միանշանակ համամիտ են այն հարցում, որ Հայաստանի եւ Ադրբեջանը պետք է իրականացնեն իրենց սահմանների սահմանազատում եւ սահմանագծում, որպեսզի սրանից հետո արդեն հստակ պարզլինի, թե ով է ագրեսորը, ով է ագրեսիայի զոհը, որովհետեւ հիմա դա շատ հեղեղուկ իրավիճակ է։ Մի տեղում կանգնած հայ զինվորին ադրբեջանցին ասում են, մեր տարածքում է, նրանց զինվորները ինչ որ մեկ այլ տեղում են կանգնած, մենք ասում ենք մեր տարածք են ներխուժել։ Ուրեմն սա միջազգայինորեն համատեղ հանձնաժողով, միջպետական բանով պետք է սա ճշտվի։ Այստեղ, տեսեք, երեք երկրները համամիտ են, եւ փառք Աստծո նրանց հետ համամիտ է նաեւ Հայաստանը, ինչ որ պոչ է խաղացնում Ադրբեջանը, պայման դնելով, որ այդ գործընթացը սկսելուց առաջ կնքվի պայմանագիր Ադրբեջանի տարածքային ամբողջականության մասին, իհարկե սրա հետին միտքը այն է, որպեսզի Ղարաբաղը ճանաչվի Ադրբեջանի անբաժան մաս։ Ստեղ արդեն Ադրբեջանը Թուրքիայի իհարկե պաշտպանությամբ ինչ որ միտեղ փոչ է խաղացնում, տեսնենք ինչ կստացվի սրանից։ Բայց շատ հետաքրքիր մի իրողություն կա, տեսեք, մենք ճշված ենք այն բանից, որ տես պատերազմում պարտվեցինք, Արցախը ուներ 12000 քառակուսի կիլոմետր, հիմա մնացել է մոտ 2500, կորցել ենք Հադրութը, Շուշին եւ այլն։ Իհարկե սա մեծ կորուստներ են, մարդկային կորուստներ, տնտեսական եւ այլ եւ այլն, բայց եթե ես խորությամբ նայում եմ, տեսնում եմ, որ այնպիսի իրողություններ են իհայտ եկել, որոնք ցույց են, ասենք, հուշում են կամ ցուցադրում են այն գործընթացը, որ ի վերջո կարող է հանգարց ու եւ Արցախի հարցը լուծվի օգուտ մեզ։ Իհարկե հիմա այսպես ասենք բանով էլի, այտենց երևակայական ինչ-որ բան ես չեմ ուզում ներկայացնեմ, բայց ի՞նչն է ինձ մոտ այս համոզմունք առաջացրել։ Տեսեք, ընդամենը 3 էր, թե 3 չի առաջորդ էր, ԱՄՆ-ի դեսպանի հայտարարությունը, որ Արցախի հարցը չէ, փակված չէ, լուծված չէ։ Եվ տեսեք, շատ կարևոր մի շեշտադրում, ժամանակն է լուծել Արցախի կարգավիճակի հարցը։ Ռուսաստանը ասում է ժամանակը չէ։ Ահա, հիմա Ռուսաստանը ճիշտ ասած սկզբում այդպես հստակ չէր ասում, խուսափում էր։ Բայց հիմա դրական իմպուլսներ են գալիս նաև Ռուսաստանից։ Ինչի՞, որովհետև Թուրքիան գիտակցաբար թե անգիտակցաբար, չգիտեմ, Էրդողանը երևի ինչ որ մի քիչ բաներ ունի, տենց տարօրինակ քաղաքական վարք ունի, հատկապես ուրեմն միջազգային ասպարեզում, գնում է հակառուսական քայլերի։ Մասնակցությունը Թուրքիայի հետ Ղրիմի, չէ, 3 տեղի ունեցած այդ ֆորումին, որը նվիրված էր այն բանին, որ պետք է միջազգային համայնությունը ամեն ինչ անի Ղրիմը փոկելու եւ Ուկրաինային վերադարձնելու։ Ղրիմի հարցին ամենացավոտ հարցն է, որը ռուսական քաղաքական էլիտան չի փոխարինում ոչ մի բանով։ Տեսեք, իրենք Ղարաբաղի հարցում ինչ որ միտեղ իներտ չեզոք եղան, չէ, պատերազմի ժամանակ, որովհետեւ Թուրքիայի հետ առևտուրային արել Սիրիայում տարբեր կոմունիկացիոն, գազ եւ այլ եւ այլն, եւ բնականաբար այստեղ ինչ որ մի տեսակ նրանք թողտվություն հանդես բերեցին, որպեսզի Ադրբեջանը այդ գրավյալ տարածքները Թուրքիայի օգնությամբ հետ տանի։ Բայց Ղրիմի հարցում Ռուսաստանը կարող է այդպիսի բան, ոչ, արդեն այնպիսի խիստ արտահայտություններ կան Մոսկվայից, հակաթուրքական, որոնք մեզ հուշում են, որ բացառված չէ, որ իդեպ այդ ԱՄՆ-ի դեսպանի հայտարարությունը համամիտ է նաև Ֆրանսիան, Մակրոնի, չէ, հայտարարությունները, Ֆրանսիայի դեսպանի հայտարարությունները, Իրանը, Իրանի դեսպանի այցելությունը դիրքեր, չէ, այս քայլեր են դիվանագիտության ասպարեզում, որ ցույց են տալիս, որ ասենք բավականին դրական վերաբերմունք կա այն առումով, որ Արցախի հարցը համարել ոչ թե փակված, այլ ընդհակառակը, համարել ընդհանրապես չլուծված եւ գնալ լուծման։ Իսկ բերեք այստեղ մենք միասին, չէ՞, որ միջազգային հանրությունն է դառնում Հայաստանի փոխարեն։ Դե ես ասացի, որ Հայաստան այսօր ուժ չունի կամ այդպեսի կշիռ չունի, որ ասենք, թե ինքը հիմա կանգնի եւ ինչ որ հարց բարձրացնի եւ կարողանա լուծել։ Բայց եթե տեսեք, հիմա մենք միասին ինչ որ փորձենք դատողություն անել,
Արցախյան հակամարտության այդ բաղադրիչների մեջ մնացել է միայն մեկ, Արցախի կարգավիճակը։ Շրջակա տարածք, ինչպես? Եվ տարածքները։ Արցախի տարածքները։ Նկատի ունեք Շուշին հանրությունը, նաև մյուս տարածքները։ Չէ, դեղ ուրեմն միջազգային հանրությունը առաջմս որ Արցախի կարգավիճակի հարց չէ, այդպեսին որ դնում է, իրենք նկատի ունեն Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզի կարգավիճակի հարցը, նախկին Ադրբեջանի ներկայիս չճանաչված Ղարաբաղի Լեռնային Ղարաբաղի հանրապետության կամ Արցախի չճանաչված պետության կարգավիճակի հարց նկատի ունեն իրենք։ Լղիմի այդ շրջակա տարածքները, որ մենք համարում ենք անվտանգության գոտի, Ադրբեջանը համարում էր օկուպացված, չէ, շրջաններ, ՄԱԿ-ի որոշումով Հայաստանի կողմից ռազմակալած տարածքներ, որ պետք է հետ վերադառնալ, որ տարբեր դիրքորոշումներ կան։ Բայց հարցը սրանում չի, հարցը այն է, որ այդ հակամարտության կարգավորման տարբեր բաղադրիչների մեջ, չէ, դեկա կոմունիկացիոն եւ այլն, եւ այլն, Արցախ-Հայաստան կոմունիկացիոն կապ, Ադրբեջան-Նախիջևան կոմունիկացիոն կապի հարց, բայց ամենահիմնականը, որոնք որ Միացյալ Նահանգների Ֆրանսիան համարում են չլուծված, կարգավիճակի հարցն է, եւ դա են բարձրացնում։ Եվ տեսեք, որ ռուսական կողմը ճիշտ է, այդպես ավելի հստակ չի ասում, բայց իհարկե ռուսական կողմը չի հակադրվում։ Իսկ Էրդողանի հակառուսական քայլերը ինձ մոտ հույս են ներշնչում, չեմ ասում, որ հաստատ համոզված եմ, որ այդպես կլինի, բայց հույս են ներշնչում, որ այն աշխանի կվորթովեցնեն Պուտինին եւ Կրեմլի ուրեմն քաղաքական շրջանակներին, որ ի վերջո բացառված չէ, որ Ռուսաստանը միանա եւ Ադրբեջանի ականջը սփռնած բերեն բանակցային սեղան եւ ասեն, գիտեք ինչ, ժամանակին ինչ էիք ուզում տարածներ, չէ, վերցրել եք, արդեն ձերն է։ Հիմա կարգավիճակի հարցը պետք է լուծվի, սահմանագծում սահմանազատումը արվի, որպեսզի մենք համարենք, որ տարածաշրջանը ուրեմն արդեն կայունություն է ցարգնել։ Սահմանի հստակեցման հարցով ասացիք, որ Ադրբեջանը ցանկանալու է, որ Հայաստանը հրաժարվի Արցախից կամ ճանաչի Ադրբեջանի մաս։ Հայաստանը դա չի ցանկանալու։ Այսօրվա տեսակետից, եթե նայում ենք, այսօրվա հորիզոնով որ նայում ենք, ինչ է լինելու, ով է հաղթելու։ Գիտեք ինչ, եթե մենք մենք տեսնում ենք այդ ձգտումը, որ Արցախի կարգավիճակը, չէ, պետք է ճշտվի, սա նշանակում է, որ դա այդ ճշտումը չի կատարվելու այն ձևով, որ անկերպ, որ ասենք Արցախը Լղիմի նախկին տարածքը ճանաչվի Ադրբեջանի անբաժանելի մաս։ Եթե այդպես լիներ, չէ, իրենք կհայտարարեին, որ Ադրբեջանի անբաժանելի մասն է, կոչ կանեին, ասենք, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության ղեկավարներին, գնալ երկկողմանի բանակցերի, Հայաստանին կասեին, դու տեղ կոչ չունես, եւ կասեին, գնացեք երկկողմանի բանակցերի, որոշեք Ադրբեջանի սահմաններում դուք ինչ կարգավիճակ ունեք։ Բայց տեսեք, տոնայնությունը այդպես չի։ Ադրբեջանը, հա, այդպես ասել է, գաղտնիք չէ։ Ասել է դե 88 թվականից մինչեւ օրս, ասել է, որ սա Ադրբեջանը, եւ եթե ուզում եք ինքնորոշվել, այլ կարգավիճակ ունենալ, Ադրբեջանի պետության սահմաններում պետք է ունենաք։ Բայց հիմա դա էլ չեն ասում։ Հիմա դա էլ չեն ասում։ Իրանք առաջումս, իրանք հիմա միայն պահանջում են տարած ճանաչել իրենց տարածքային ամբողջականություն եւ դրա մեջ նաեւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն։ Հիմա եթե Միսկի խմբի համանախագահ երկրները, չէ, հարցը դնում են այնպես, որ կարգավիճակը որոշված չէ, այստեղ ինձ մոտ հույս է ասնանում, որ հենց դրան է վերաբերվում, որտեղ եթե Ադրբեջանի մեջ պետք է լիներ այդ կարգավիճակը, Ադրբեջանը ծապտալով կհամաձայնվեր, չէ, եւ կշարունակեր բանակցությունները, բայց զգում են իրենք, Բաքվում զգում են, որ այս կարգավիճակի ուրեմն հարցը բանակցային սեղանին դրվելու է ոչ թե Ադրբեջանի կազմում, այլ այլ վիճակով։ Գիտեք ինչ, միջազգային հարաբերություն կա կարգավիճակի բազմաթիվ, ասենք թե օրինակ ձևեր, մանդատային կառավարում, ասենք ՄԱԿ-ի ուրեմն հովանու ներքո կառավարում, այլ միջազգային կառույցների եւ այլ եւ այլ, ասենք պարտադիր չի, որ դա լինի Հայաստանի մաս կամ Ադրբեջանի մաս, չէ, ինչ որ մի միջանկյալ լուծում էլ որ գտնվի, սա նշանակում է, որ ամեն դեպքում Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը միջազգային ինչ-որ մի համաձայնագրով արդեն դուրս կգա Ադրբեջանի կազմից։ Եվ մեր խնդիրն է, որ Ադրբեջանի կազմ չլինի։ Այո։ Գիտեք ինչ, այդ կարգավիճակի հարցը հենց այն էր, ինչ որ
որի հարցում մեր դիվանագիտությունը վրիպեց բավականին երկար ժամանակ։ Տեսեք, բոլոր պայմանները բանակցային գործընթացի ժամանակ որ դրվում էր մեր արջև, չէ՞, ասենք 5 տարածք հետ տալ, հետո 2 տարածք հետ տալ, հետո կոմունիկացիա, հետո էս, հետո այն, հետո այն, միշտ ուրեմն հայկական դիվանագիտությունը եւ Լևոն Տեր-Պետրոսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ժամանակ ու Նիկոլ Փաշյանը չհասցրեց այդպես երկարատև, չէ՞, բանակցային գործընթաց։ Նա դարձավ վարչապետ, երբ որ այդ բանակցային գործընթացը տապալված է։ Միշտ առաջի պայմանը ի՞նչ էր դրում։ Կարգավիճակի հարցը լուծենք, հետո նոր մնացած բան։ Եվ այդ ստատուս, հիշում եք, պատերազմից հետո Ալիևը ինչքան հրճվանքով էր ասում. Ստատուս բիզմիդիր, չէ՞, ստատուս բիզմիդիր, որովհետև այդ ստատուսն էր, չէ՞, իրենց ամենացավոտ, չէ՞, բանը։ Բայց պարզվեց, որ ստատուսը չի վերացել, ստատուսի կարգավիճակի հարցը։ Հիմա ես ինչու եմ ասում հայկական դիվանագիտությունը վրիպետ, որովհետև եթե պարտադիր չդրվեր այդ կարգավիճակի հարցը դե յուրը, չէ՞, եւ գնալ ինչ որ մի ուրեմն բանաձևով հարցի լուծման, դե ֆակտո Ղարաբաղը ինչ որ միտեղ Հադրութով, Շուշիով եւ Հայաստանի հետ կոմունիկացիոն առումով կմնար որպես ամբողջական, ասենք թե ճիշտ է, ոչ լրիվ ճշտված կարգավիճակով, բայց ամեն դեպքում առանց կորուստների տարածքային մարդկային։ Եվ որն էր երաշխիքը, որ Ադրբեջանը ավելի լավ դիրքերից չէր սկսի պատերազմը։ Դուք գիտեք, որ այս հարցը եղել է միշտ։ Գիտեք, այդպես միջազգային քաղաքականության մեջ էլ երաշխիք հասկացությունը, ճիշտ ասած, այո, դուք ճիշտ եք ասում, միշտ ասում են, որն է երաշխիքը, որ հողերը տանք, հետո Ադրբեջանը էլ չի ուզի, որ այս տանք էլ չի ուզի։ Իսկ հիմա որն է երաշխիքը։ Բիզի երաշխիք չի, երաշխիքը բանակն է։ Օրինակ եթե ասենք հաստատ, որն է երաշխիքը, որ վաղը առավոտ Թուրքիան չի արձակվի, Հայաստանը չի գրա, ոչ մեկ այնտեղ երաշխիք չի տա։ Որն է երաշխիքը, որ ասենք թե օրինակ ռուսական զորքերը չեն մտնի Վրաստան եւ Վրաստանի քաղաքական վարչակարգը չեն փոխի։ Որն է երաշխիքը, որ ասենք թե վաղը միսօր ռուս-ուկրաինական պատերազմ չի սկսվի, կամ որն է երաշխիքը, որ ասենք օրինակ Ռուսաստանը վաղը զորքերից չի մտնի Աֆղանստան։ Այդպիսի երաշխիքները ընդհանրապես գոյություն չունեն։ Եվ մենք տեսնում ենք, որ միջազգային քաղաքականության մեջ երբեմն օրերի, երբեմն ժամերի, երբեմն ասենք թե պատահական կամ օրինաչափ իրողությունների ազդեցության տակ էլցի որոշումներ են ընդունում, որ այդպես երաշխիքներից, չէ, անթատ բռնենք, ասենք, կհայտնվեք, ճիշտ հենց այդ դիրքորոշումը մեզ բերեց պարտության։ Իսկ եթե ժամանակին, ասենք թե ինչ որ ձևով մենք գնանք, կոնկրետ օրինակ լավ հիշեցի, երաշխիքը։ Երաշխիքը գիտեք որն էր, որ Լավրով ասում էր, մենք խաղապահ զորքերը կմցնենք եւ Ադրբեջանը չի կարող առաջ գա։ Այդ առանց կարգավիճակի, չէ, փող համաձայնության, փող զիջման, ինչ-որ մի, ասենք, լուծման տարբերակի գնալ, որը որ ես չեմ ասում, Լավրով ինքը ասեց իր հարցազրույցում լրագրողների հետ 5+2 տարբերակը, չէ, հիշում եք, առաջ քաշեց այդ Լավրովի պլանը, որ տրվում են 5 շրջան, դրանից հետո ռուսական զորքերը մտնում են խաղապահ, ապահովում են անվտանգությունը, հետագայում շարունակվում է բանակցությունները, հաջող ընթացքի լուծման դեպքում, երբ որ կլուծվի արդեն բոլորը, կտրվեն ևս 2-ը, բայց կպահպանվի լայն միջանցքով կապը Հայաստանի հետ։ Հիմիկվա մեր վիճակը, որ նայում ենք Արցախի վիճակը եւ նայում ենք Լավրովի պլանը, Լավրովի պլանը ստեյության այս հարցի լուծման, ես չէի ասի շատ փայլուն լրիվ հայամետ, չէ, բայց մի փող զիջումային շատ լավ տարբերակ էր, որը մեզ կփրկեր։ Բայց տեսեք, այն ժամանակ ասում ենք, որն է երաշխիքը, որն է երաշխիքը, երաշխիքը ռուսներն ասում էին, մեր խաղապահ զորքերն էին, բայց մենք կորցրեցինք 26 տարի, պատկերացնում եք, 26 տարի բանակցային գործընթացում կորցրեցինք ուրեմն որոշակի լուծման հասնելու բոլոր հնարավորությունները։ Եվ ես չեմ վարանում ասեմ, որ ես որ նայում եմ մեր այդ 26 տարվա բանակցային գործընթացը, չէ, մեր ձեռքբերումները, ես ամենայն պատասխանությամբ ասում եմ, մեր ձեռքբերումները զրո են, 26 տարի հայկական դիվանագիտությունը մի քայլ առաջ չի գնացել։ Ռուսների հետ հարաբերությունների մասին, ռուսական զորքն է հիմա Արցախի անվտանգությունը ապահովում, գիտեք, որ Արցախյան կողմը արդեն հայտնել է, որ իրենք ինքնուրույն չեն կարող ապահովել այդ անվտանգությունը, ինչ հարաբերություններ պիտի լինեն Ռուսաստանի հետ։ Ռուսաստանի հետ հարաբերությունը, ինչքան գիտեմ, այսօր վարչապետը, չէ, իր այդ կառավարության ծրագրային ելույթում շեշտել է,
ես լիովին համամիտ եմ առաջ քաշված դրույթների հետ։ Հայ-ռուսական հարաբերություններում եղան իհարկե 2018 թվական հեղափոխությունից հետո որոշակի ոնց ասեմ շեղումներ, սխալ քայլեր եւ բացական երևույթներ, որոնք թույլատրեցին դա։ Ես այդպես կառավարական քաղաքական գաղտնիքների չեմ տիրապետում, որպեսզի լրի, բայց ասեմ, բայց ամեն դեպքում քայլեր եղան, որոնք որ խամրեցրին այդ բանը, համագործակցությունը, եւ 2020 թվականի պատերազմում մեր շատ ոչ շահեկան դիրքորոշումը պայմանավորվեց նաեւ սրա հետ։ Ես չեմ ուզում անցած իրադարձությունները անդրադառնամ, ասենք այդ Խաչատուրովի հետ կանչելը, ձերբակալելը եւ այլ եւ այլ, սրանք անիմաստ քայլեր էին պարզապես, բայց փառք Աստծո հիմա այս պահին 2021 թվականն է արդեն, ընտրություններից հետո եկող չէ, ժամանակաշրջան է, կազված է նոր կառավարություն, կառավարության ղեկավարը, վարչապետը եւ այդ քաղաքական թիմը լիովին կանգնած է Ռուսաստանի հետ ավելի սերտ ռազմական, քաղաքական եւ տնտեսական ինտեգրման դիրքորոշման վրա։ Իհարկե, սա նրանից է, որ առայժմս մենք չունենք այլ երաշխիք անվտանգային միջավայր ապավելու իմաստով։ Գիտեք ինչ, մենք շատ պարտական ենք Ֆրանսիային, կեցե Մակրոնը, կեցե Ֆրանսիան, որ այդքան հայանապաստ դիրքորոշումներ չէ, հայտարարություններ արեցին։ Մենք երախտապարտ ենք Եվրոմիության հսկայական քանակությամբ, չէ, մեզ ֆինանսական օգնություն ցույց տալու համար։ Մենք երախտապարտ ենք ամերիկյան իշխանություններին, որի ներկայացուցիչը դեսպանը, ուրեմն դեսպան այսօր հայտարարում է, որ մենք դեռ պետք է պայքարենք Ղարաբաղի կարգավիճակի շուրջը։ Սրանք բոլորը բաներ են, որ մենք պետք է երախտագիտությամբ ընդունենք եւ երբեք չմոռանանք նաեւ այն մեծ հումանիտար օգնությունը, որ Միացյալ Նահանգները տվել են Հայաստանին։ Բայց գիտեք, երբ որ խորանում ենք եւ անվտանգություն եւ անվտանգության ապահովման երաշխիքներ հասկացությունների մեջ, մենք հասկանում ենք, որ տնտեսական օգնությունը, փողը, բարոյական օգնությունը, սրանք լրիվ ուրիշ բան են, կոնկրետ ռազմական ներկայությամբ անվտանգության ապահովումը սա լրիվ ուրիշ բան է։ Ես ուղղակի չեմ պատկերացնում այդ երբ պետք է լինի կամ ինչ պետք է լինի, որ ասենք ունակ այդտեղ լեն ամերիկյան զորքեր կամ ֆրանսիական զորքեր, որովհետեւ այլ ուրեմն մեծ պետության, այլ հզոր համաշխարհային ուժային կենտրոնի ռազմական օգնությունը եթե չլինի, Հայաստանը պարզապես չունի որևիցե շանս թուրքական աշխարհի մեջ գոյատևելու։ Այս առումով ո՞ր երկին է, որ այստեղ ունի ռազմական ներկայություն։ Ռուսաստանը։ Ո՞ր երկրի հետ մենք ունենք արդեն 20-30 տարի պայմանագիրը, չէ՞, եւ ռազմաբազայի եւ մնացած հարցերում համագործակցություն ենք Ռուսաստանի քաղաքականությունից։ Իհարկե, մենք այդպես չենք կարող գող լինել, որովհետեւ գիտեք ինչ, մեզ մոտ միամիտ են կարծիքն է ուրեմն տարածված, որ ռուսական իշխանությունները կամ քաղաքական էլիտայի, չէ, ղեկավարները առավոտյան պիտի զարթնեն սուրճի բաժակի շուրջ, սկսեն մտածել ինչ անեն, որ Հայաստանի համար լավ լինի։ Ոչ, Ռուսաստանի քաղաքական օրակարգում այնքան բարդ խնդիրներ կան, որ Հայաստանի հարցը այդտեղ կա, բայց առաջնայինը չի։ Բնականաբար Ռուսաստանը կարող է շատ քայլեր անել, որ մեր շահերը չհամանգնի։ Հենց պատերազմի ժամանակ, ասենք, հենց մեր աչքի առաջ այս ձևավորված, ասենք օրինակ Ռուսաստան-Թուրքիա-Իրան ձևաչափը սիրական հակամարտության կարգավորման, կամ Ռուսաստան-Թուրքիա-Ադրբեջան, ասենք, համագործակցությունը պատերազմից հետո, չէ, կարգավորման ուղղությամբ, կամ ասենք Ռուսաստանի հանդուրժողական դիրքորոշումը Ադրբեջանի ծավալած ռազմական ագրեսիայի եւ այլն, Ռուսաստանի կողմից Ադրբեջանի զենքի վաճառքը, հիմա որ թվում է մի անգամ բաներ կա, ասեմ, որոնք որ մեզ մեր մոտ կարող են առաջացնել զայրույթի, ցասման, դժգոհության ինչ-որ զգացմունքներ, նույնիսկ մենք ունենք, չէ, հասարակության մի զգալի հատված, դա երևում է սոցիալական ցանցերում, մարդիկ կան, որ առատիճգու զբաղված են Ռուսաստանին հայուհելով, այսիմ ասած պատճառներով։ Բայց գիտեք ինչ, մեծ քաղաքականությունը մի բան է, իրականությունը ուրիշ բան է։ Ռուսաստանը համաշխարհային ուժային կենտրոն է,
ամբողջ գլոբալ մակարդակով ինքը այսօր իր շահերն է առաջտանում, ինչ որ միտեղ իրեն ձեռք է տալիս Թուրքիայի հետ համագործակցել, չէ, մենք չենք կարող այսօր Ռուսաստանին պարտադրել, որ ինքը անի միայն այնպիսի քայլեր, որոնք բխեն մեր շահերից։ Մեր դիվանագիտության, մեր քաղաքական մտքի, մեր պետական այրերի հենց շնորհքը ինչու՞մն է, որ կարողանան տեսնել ռուսական շահը, ռուսական քաղաքականության նպատակները, այդտեղ գտնել այն սողանցքը, որտեղ կարող են մտնել եւ ուրեմն, այսպես ասած, համընկտեցնել Հայաստանի շահը Ռուսաստանի հետ, որտեղ որ դա չի ստացվում, գուցե ուրեմն անձնական կապերով կամ այլ քայլերով խնդրել Ռուսաստանից կամ ինչ-որ մի այլ ուղի գտնել, որ հետ պահել նրան այդ որոշումից եւ այս ձեւով կարողանալ նվազագույն կորուստներով դուրս գալ։ Երբ որ իսկ որ վերցնում ես այդպես սուրբ գաղափարներ, չէ՞, եւ այդ սուրբ գաղափարների հետևից գնում ես առանց մտածելու, գնում ես գլուխդ խփում ես պատին, պատը մնում է պատ, բայց կորչում է մի լավ գլուխ։ Շնորհակալություն, խնդրեմ։ Զրուցում ենք քաղաքագետ Գարիկ Քերյանի հետ։